Միասնական թվայնացված միջավայրի ձևավորման աշխատանքների վերաբերյալ։ Բազմիցս նշել ենք, որ Հայաստանում կառավարման արդյունավետության բարձրացման, թափանցիկության և բարենպաստ բիզնես միջավայրի ապահովման համար անհրաժեշտ է տեղեկատվական ժամանակակից տեխնոլոգիական հենքի վրա ձևավորել հանրապետական կառավարման բոլոր ոլորտներում միասնական թվայնացված միջավայր։ Արդեն իսկ որոշ գերատեսչությունների միջոցներ են ձեռնարկում այդ ուղղությամբ, սակայն հարկավոր է հարցին տալ համակարգային լուծում։ Հաշվի առնելով, վերոնշյալ հանձնարարում եմ Հանրապետական գործադիր մարմինների ղեկավարներին մեկ ամսյա ժամկետում ուսումնասիրել և կառավարության աշխատակազմ ներկայացնել առաջարկություններ ըստ ոլորտների անհրաժեշտ թվայնացում իրականացնելու ուղղությունների և դրանց հիմնավորումների վերաբերյալ։ Կառավարության աշխատակազմի ղեկավարին առաջին կետով նախատեսված ամբողջ տեղեկատվությունը ստանալուն պես երկու շաբաթյա ժամկետում ամփոփել և ներկայացնել միասնական թվայնացված միջավայրի իրագործման ծրագիր հստակ ժամանակացույցով պատասխանատուներով։ Մենք պետք է ունենանք թվային քարտեզ, խոսքը ինչի մասին է, մենք բոլոր մեր կառավարման սուբյեկտները, բիզնես պրոցեսները պետք է թվայնացնենք, արդեն ունենք նման փորձ մի քանի գերատեսչություններում և ունենք դրա դիմաց էֆեկտները պետական եկամուտներում, տարածքային կառավարման նախարարությունում։ Թվայնացումը կառավարման սուբյեկտների բերում է նրան, որ մենք որտեղ ենք թերացել, որտեղ է անհամամասնություն, ցայտուն երևում է, ըստ դրա այնտեղ շատ մեծ կիրառական էֆեկտ կա, մեկ օր շուտ սա պետք է անել։ Դպրոցները, մանգապարտեզները, ես տենց ոլորտ չգիտեմ, որտեղ թվայնացման անհրաժեշտություն չունենք մենք։